Սարգելի գործընկերներ, սկսում ենք կառավարության 2024 թվականի նոյեմբերի 28-ի հերթական նիստի աշխատանքները։ Նախ օրակարգի նախագիծը պետք է հաստատենք, նախ օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտարկումներ չկան, հաստ այդմ օրակարգի նախագիծը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ դրա հաստատմանը, դեմ չունենք, օրակարգը հաստատված է, քննարկում ենք չզրկուցվող հարցերի փաթեթը։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ մենք պետք է որոշում ընդունենք նաև Արթուր Պողոսյանին, քնչական կոմիտեի նախագահ, և Էդուարդ Հակոբյանին, պետական եկամուտների կոմիտեի նախագահ նշանակելու մասին, և պարոն Պողոսյանը և պարոն Հակոբյանը նոր մարդիկ չեն մեզ համար։ Պարոն Պողոսյանը արդեն շուրջ 2 տարի գլխավոր դատախազի տեղակալ է, պարոն Հակոբյանը արդեն շուրջ 2 տարի ֆինանսների նախարարի տեղակալ է, դրանից առաջ էլ նրանք համապատասխանաբար աշխատել են իրավապահ համակարգում, պարոն Պողոսյանը դրանից առաջ գլխավոր դատախազի տեղակալ լինելուց առաջ եղել է ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտի ղեկավարը, իսկ Էդուարդ Հակոբյանը ըստ էության աշխատանքային ողջ գործունեությունը անցկացրել է ֆինանսների նախարարությունում։ Ըստ այդմ, հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ որոշումների ընդունմանը, դեմ չունենք, որոշումներն ընդունված է, պարոն Պողոսյան, պարոն Հակոբյան, շնորհավորում ենք ձեզ համապատասխանաբար պաշտոններում նշանակվելու առիթով, խնդրեմ պարոն Պողոսյան։ Հիմնականության ամրապնդման, իրավակարգի հաստատման և քրեական արդարադատության ոլորտում հասարակության սպասելիքների արդարացման գործում վստահեցնում եմ, որ իմ գործնեության ընթացքում առաջնորդվելու եմ օրենքի առջև հավասարության և պատասխանատվության անխուսափելության սկզբունքների անշեղ իրագործմամբ և նպաստելու եմ հասարակության շրջանում արդարության և արդարադատության զգացողության ամրապնդմանը։ Եվս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում բարձր վստահության համար և Հայաստանի Հանրապետության ժողովրդին այս կարգավիճակով ծառայելու ինձ ընձեռնած հնարավորության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Պողոսյան, քանի որ դուք անդրադարձաք, վերջին շրջանում հատկապես դատա իրավական համակարգում տեղի ունեցող խմորումների, բարեփոխումների, փոփոխությունների առանցքում մի հետևյալ լեյտմոտիվը կա, որ մենք ռազմավարական նպատակ ենք արձանագրել, և այդ հարցը քննարկվել է և արդարադատության նախարարի նշանակման համատեքստում, և դրանից առաջ գլխավոր դատախազի հետ է քննարկվել, և մեր մյուս մարմինների, մեր ռազմավարական խնդիրը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվի վերջո համընդհանուր և համատարած արդարության զգացում, և արդարություն և արդարադատություն հասկացությունները լինեն համարժեք, որովհետև նաև որոշակի քննարկումներ կան այդ մասին, թե ինչքանով է արդարությունը և արդարադատությունը նույն բանը, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ Հայաստանի Հանրապետությունում արդարությունը և արդարադատությունը պետք է լինեն նույնական, և իհարկե դա միայն քնչական կոմիտեի լուծելի խնդիրը չէ, բայց ակնհայտորեն քնչական կոմիտեն մեծ դերակատարում ունի այս հարցում, և ձեզ մեզ բոլորիս հաջողություն եմ մաղթում այս հարցում։ Համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալ եմ, մեծարգով պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, սիրելի ժողովուրդ, ցանկանում շնորհակալություն հայտնել անձամբ ձեզ, պարոն վարչապետ, և ամբողջ կառավարությանը նման պատասխանատու և Հայաստանի զարգացման համար առանցքային նշանակություն ունեցող այս պաշտոնում դիտարկելու և նշանակելու կապակցությամբ, որը ինձ համար շատ մեծ պատիվ է։ Ես պատրաստ եմ իմ ամբողջ ներուժով ստանձնել այս պատասխանատվությունը, նկատի ունենալով ներկա ժամանակին հատուկ բոլոր մարտահրավերները, և պատրաստ եմ առաջնորդել պետական եկամուտների կոմիտեն, իմ և մեր թիմի թիրախում ունենալով ստվերի շարունակական նվազումը, պետական եկամուտների կոմիտեի համակարգերի և կարողությունների շարունակական զարգացումը, թվայնացումը, վերլուծական գործիքների և վարչարական գործիքների կատարելագործումը, ինչպես նաև կոռուպցիոն երևույթների դեմ շարունակական և ծանրակշիռ պայքարը։
Առիթն օգտագործելով ցանկանում եմ իմ երախտագիտությունն հայտնել ֆինանսների նախարար պարոն Հովանեսյանին, ում այդ 2 տարի պատկառելի ճանապարհ ենք անցել եւ ում հետ ձեռահարած միջավայրում ես ինձ նորովի եմ բացահայտել եւ իմ կարողությունները բարձրացրել։ Երախտապարտեմ նաեւ ֆինանսների նախարարության թիմին, ինչպես նաեւ մեր բոլոր գործընկերներին, ում հետ ես 1 տասնյակից ավել տարիներ աշխատել եմ եւ ջանք չենք խնայել միասին հարկաբյուջետային քաղաքականության եւ հանրային ֆինանսների կառավարման համակարգը շարունակաբար բարեփոխելու գործում։ Նաեւ շնորհակալություն եմ ուզում հայտնել պարոն Բադասյանին եւ պետական եկամուտների կոմիտեի թիմին վերջին տարիներին ստվերի դեմ պայքարի, ինչպես նաեւ իրականացված համակարգային եւ մեկնարկած համակարգային բարեփոխումների համար։ Եվ մի կարևոր հանգամանքի համար, որ ֆինանսների նախարարության եւ պետական եկամուտների կոմիտեի միջև հարաբերությունները վերափոխվել են եւ դարձել շատ ավելի կարուցողական, համոզված եմ, որ իմ եւ պետական եկամուտների կոմիտեի կուտակած փորձը, գիտելիքները, ինչպես նաեւ մեր ձեռարված հետաքրքիր կարուցողական եւ դինամիկ համագործակցային միջավայրը թույլ կտան հարկային եւ մաքսային համակարգերը տեղափոխել զարգացման մի նոր մակարդակ, որտեղ ավելի կամրապնդեն մեր հասարակության եւ մեր մեծ ընտանիքի բյուջեի, ինչի մասին է խոսքը, պետական բյուջեի միջև կապերը, ինչպես նաեւ յուրաքանչյուր քաղաքացու վերաբերմունքը դրա նկատմամբ եւ ՊԵԿ առանցքային դեր է այդ գործում, մի կողմից նպաստելով Հայաստանի պետական ֆինանսական համակարգի կայուն զարգացմանը եւ կայունության ամրապնդմանը, եւ մյուս կողմից Հայաստանի եւ Հայաստանի տնտեսության բեկումնային զարգացման համար միջավայրի ձևավորմանը։ Շնորհակալություն եւ շնորհակալություն եմ հայտնում նման մեծ պատասխանատվություն արժանացնելու համար եւ պատրաստ եմ իմ ամբողջ ներուժը ներդնել երկրին ծառայելու եւ մեծ արդյունքներ գրանցելու հարցում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, այժմ անցնում ենք զեկուցվող հարցերի քննարկմանը։ Համեցեք, պանովանս։ Պան վարչապետ, 43-րդ հարցում չզեկուցվող, կխնդրեմ 2 օր ժամանակ վերցնենք որոշ տեխնիկական շտկումներ անելու համար։ Շատ լավ, այդ ո՞ր հարցն է։ Պետական 25 թվականի բյուջեի օրենքի նրամշակված տարբերակը, երկրորդ ընթերցման մեկը։ Բայց շփոթ արդեն ազգային ժողովում չենք քննարկելու։ Այո, կառավարությունը հիմա հաստատում է, որպեսզի ուղարկենք ազգային ժողով։ Բայց ձեր առաջարկը ի՞նչն էր, ասցիք։ Հիմա ներկայացրել ենք հաստատման, 2 օր ժամանակ վերցնենք որոշ շտկումներ անելու, տեխնիկական շտկումների կարիք կա մինչև ԱԺ-ը ուղարկելը։ Այսինքն հիմա հաստատենք, մինչև ԱԺ-ը ուղարկելը խմբավորական բնույթի փոփոխություններ, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, քննարկում ենք հարց համար 20-ը Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին, Հայաստանի Հանրապետության օրենքում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23 նորոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը։